Շատ լավ։ Հաջորդը Արփի Հակոբյան։ Պարոն Փաշինյան, երեկ Ադրբեջանից գերիներ վերադարձրեցին Հայաստան, առաջին այդ լուրը դուք հայտնեցիք եւ այնուհետեւ արդարադատության նախարարությունը տեղեկացրեց, որ սիրիացի երկու վարձկաններ վերադարձվել են։ Արդյոք սա գործարքի արդյունքում է տեղի ունեցել գերիների վերադարձը եւ իրավապաշտպանները նշում են նաեւ, որ եթե այդպես է, վարձկանները տրվել են գերիների վերադարձվելու դիմաց, ապա սա շատ աննշան, որ անհամաչափ գործարք է, արդյոք դուք կիսում եք այս կարծիքը։ Շնորհակալ։ Այդ երկու իրադարձությունները իրար հետ կապ չունեն։ Մենք ուզում ենք եւ աշխատում ենք նաեւ Սիրիայի Արաբական Հանրապետության հետ մեր հարաբերությունների հետագա զարգացման ուղղությամբ եւ այդ թվում մենք հույս ունենք, որ այդ որոշումը, որը բարեկամական որոշում է Սիրիայի նկատմամբ, այդ թվում Սիրիայի հայ համայնքի շուրջ մթնոլորտը ավելի նպաստավոր կդարձնի։ Հաջորդ հարցը Հռիփսիմե Դեդեջյան, Տրիբուն։ Պարոն Փաշինյան, նախ առհասարակ ես հիմա ներողություն եմ խնդրում մեզ դիտողներից ու հատկապես իմ որդիներից, որոնք կարող են համացանցում այսպես թերթելով պատահաբար հանդիպել այս տեսանյութը։ Ես մի հատվածներ եմ փորձել ձեր հեղինակած մտքերից, էջ 19-րդ, երկրի հակառակ կողմը։ Չէ,